challenge for us. Dobrý takan, nevím. Co já kdysi byl sedět? Co už jen nedůříš, máš čím jak nabana? Чем ты звонил 20 тысяч назад, покрик хорошо, ну, не же. Не мои чеки. А? Ничего мечтал, нек. Я вас механи портс. Нормально. А я пепси кола и пес, кирким порци, ничев. Գրավի միջնորդություն եք նորից ներկայացնելու։ Չի բացառվում, չի բացառվում։ Իսկ դատավոր ինքնաբացարք հայտնելու։ Դե արդեն ինչ, հետ երեք հատ ինքնաբացարք հայտնվել է։ Պարոն Մկրտչյան, Մանվել Գրիգորյանի առողջական վիճակը ինչպես է։ Բացի նրանից, ինչ բժիշկը հայտարել է, կորցատիվ տնօրենն է ասել, ավելացնելու բան չունեմ։ Դուք շատ լավ իրեն հետ շփվում եք, շատ լավ տեղյակ եք։ Նոր ավել չեմ կարող ասել, դա բժշկական ցուցումներով է եւ պայմանավորված եւ առողջական վիճակով, որը որ մասնագետները ավելի լավ տեղեկացնում են, լրագրողների հետ շփվում են։ Պարոն Մկրտչյան, նախաքննությունը կարևոր ավարտվել է, որքան ժամանակ է տրամադրված ձեզ միջև գործունեության ծառայությանը։ Փաստացի գործունեությունը դեֆակտո դերևս չենք ստացել։ Կարծում եմ երևի մի երկու շաբաթ, երևի կուզենք պահանջվի։ Չէ, դեռևս հստակ ժամկետ չի նշված։ Հստակ ժամկետ նշված չի, որտեղ դեռևս ծավալը չգիտեմ ինչքան է, ամեն մեկը մի քանի փաստաբանենք, արագ տեմպերով կաշխատենք, ծանոթանանք, մի ոչ ոք հայտնվենք դատարան։ Գրավի միջնորդության դիմարը կազմում է մինչև 20 միլիոն։ Այո։ Կոնկրետ այս դատական ակտը բոլոր հիմքերը մեզ համար նախընտրելի, նախապատվելի հիմնավոր, ինչպես եւ նախորդները տվեց եւ կմտածենք դրա մասին, քննարկենք համատեղ որոշումը կկայացվի։ Առաջին ոչ մեկի հետ պայմանագիր չի կնքվել, բոլորս աշխատել ենք նախաքննության պայմանավորված նախաքննության, չգիտեմ, մի քանիսը կարող են դա փաստաբանական գաղտնիք համարեն, չհրապարակեն, չասեն, դա նայած թե ով ոնց է դա պատկերացնում, այդ հարցը բանավոր քննարկվել է եւ համաձայնություն կա ըստ հավանականության, ըստ նախնական տվյալների նույն խմբով կգնանք նաեւ դատաքննության։